Բարի առավոտ, սիրելի հեռուստատողներ, Կրթական Երկիր մեդիայի ուղիղ եթերում շարունակում ենք մեր աշխատանքը։ Իհարկե, արդեն բարի առավոտ չէ, օրը կամաց-կամաց սկսվում է, այո, բայց մենք մեր օրը շարունակում ենք կրթական ոլորտի զարգացումների եւ նոր ծրագրերի մասին զրույցներով։ Նախապես նշեմ, 2017 թվականի ապրիլի 20-ից 22-ը Երևանում անցկացվելու է միջազգային բակալավրիատի ԱՊՀ երկրների 11-րդ ամենամյա համաժողովը, որի կազմակերպիչը Անանյա Շիրակ անվան ճեմարանն է։ Ես սիրով ներկայացնեմ մեր հյուրերին Աշոտ Ալիխանյան, Շիրակացու ճեմարան միջազգային գիտակրթական համալիրի տնօրեն, բարի օր, բարի գաղտնի մեր տաղավար, Անահիտ Ղարաղազարյան, միջազգային կապերի համակարգող, բարև ձեզ, եւ Տաթևիկ Նալբանդյան, միջազգային կապերի գծով տնօրենի խորհրդական, միջազգային բակալավրիատի կրտսեր դպրոցի ծրագրի խորհրդատու, բարև ձեզ։ Բարի գալուստ մեր տաղավար եւ ես ուզում եմ շնորհավորել կանանց տոնի կապակցությամբ, մեկ ամսյակի կապակցությամբ ու նաև շնորհակալություն հայտնել։ Ես անում այդ պարտականությունը։ Ես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել իմ գեղեցիկ վարդի համար։ Իսկ ես շնորհավորում եմ ձեր տոնը, մաղթում եմ ամենակարևորը դրական պայծառ ու միշտ հուսադրող ժպիտ, որովհետև դրանից շատ բան է կախված։ Շնորհակալություն։ Եվ մեր զրույցը, պարոն Ալխայան, ձեր թույլ տվությամբ նաև մեր զրույցը սկսենք միջազգային բակալավրիատի մասին մի փոքր տեղեկատվությամբ։ Ես գիտեմ, որ նրանք, ովքեր ունեն միջազգային բակալավրիատի վկայականը, աշխարհի շատ համալսարաններ առանց որևէ ընդունելության քննության բացում է իր դռները այդ շրջանավարտների համար։ Ինչ ծրագիր է սա եւ որ թվականից է արդեն Հայաստանը ընդգրկված այս ամենի մեջ, որովհետեւ 1968 թվականից է գործում, եթե չեմ սխալվում։ Չեմ սխալվում, պաստորը։ Երևի Տաթևիկին է հարցում, ոչ թե ինձ։ Այո, այո։ Այո, մի սկսենք միջազգային բակալավրիատից, որից հետո կշարունակենք։ Ուրեմն ծրագիրը սկսել է միջազգային բակալավրիատի ծրագիրը ավագ դպրոցի ծրագրից, հիմնականում ունենալով օգնել դիվանագետների ընտանիքներին, որոնք տեղափոխվում են երկրից երկիր, երեխաներին տալ մի կրթություն, որ երեխաների վրա դա չանդրադառնա, եւ ավագ դպրոցի ծրագիրը հաջողելով արդեն տարածվել է միջին եւ կրտսեր դպրոցի ծրագրերը, մշակվել են միջին եւ կրտսեր դպրոցի ծրագրերը։ Հայաստանում միակ Անանյա Շիրակացու անվան ճեմարանն է միակ դպրոցը, որը իրականացում է 3 ծրագրերը՝ կրտսեր, եւ միջին եւ ավագ դպրոցի ծրագրերը, որը 3-ից 18 տարեկան երիտասարդների համար է նախատեսված։ Գիտեք ինչն է հետաքրքիր, ինչով է առանձնանում այս կրթությունը, ինչով է տարբերվում սովորական դպրոցների գիտելիքներից ու կրթությունից, ձևաչափից թեկոս։ Գիտեք ինչ, մեկ շատ կարևոր բան, որ մենք երևի սովետական շրջանից հետո կորցրել ենք, դա դասարակչական մասն է, որ ինքը կրթական ծրագրին զուգահեռ անպայման կա այդ հատվածը։ Շատ իհարկե մեր ազգային ծրագիրն են, եթե նայենք ցանկացած ազգային ծրագիր, ինքը ունի նպատակ, թե ինչ տեսակի մարդ է ուզում ձևավորել կրթության արդյունքում, այսինքն դպրոցը ավարտեց գիտելիքային բազան մի կողմ, բայց կա որոշակի արժեհամակարգ, որը որ պիտի տրվի եւ պլանավորված է, դա։ Պարոն Ալխանյան, այս թեմայից նաեւ շարունակելով, ես գիտեմ, որ այս ծրագիրը միջազգային բակալավրիատը իր հետ խիստ պահանջներ է բերում դպրոցի համար, ինչպես մասնագետների վերապատրաստում, այնպես էլ աշակերտների ուսումնական process-ի ամբողջ կազմակերպում, բոլորը դրված է խստագույն ու հստակ չափանիշների կիրառման վրա։ Եվ եթե դուք ներկայացնեք օրինակ Անանյա Շիրակացում, որոնք են այս չափանիշները եւ միջազգային բակալավրիատի հետ առնչվելով կամ նաեւ չառնչվելով, ինչ է պետք այսօր դպրոցական կրթությունը որակյալ եւ արդյունավետ դարձնելու համար։ Գիտեք, որպեսզի ես ավելի ճիշտ պատասխանեմ ձեր հարցին, ես ուզում եմ մի փոքր անդրադառնամ նախորդ հարցին։ Այս ծրագիրը մեր պատկերացրած դասական ծրագիր չի բոլորովին։ Մենք ինչպես ենք պատկերացնում, դասական կրթական ծրագիրը, դա առարկայական ծրագիր է եւ այլն, չէ՞, ուսումնական պլան եւ այլն։ Այս ծրագիրը նման չէ ոչ մեկին։ Սա ավելի ճիշտ մեթոդաբանություն է, մի հոյակապ մշակված մեխանիզմ է, շատ ճկուն, որին եթե դու քո երկրի, սա շատ կարեւոր է, քո երկրի պետական ծրագիրը ինտեգրում ես դրան, դու հնարավորություն ես ստանում շատ ավելի մատչելի իրականացնես քո երկրի ծրագիրը, այն բաղադրիչը, որ ասեց Տաթևիկը քիչ առաջ, ուրեմն դասիրակչական, հա, ձևավորման ֆունկցիաները, ձևավորումը, որովհետև հստակ
ինքը իր առջև դնում է չափանիշներ, որ չափանիշներին պետք է բավարար։ Այստեղ արդեն հարցը դնել, թե ճեմարանում որ չափանիշներն են, մի քիչ կորեկտ չի ստացի, որովհետև աշխարի բոլոր միջազգային բակալավրի երկրներ նույն չափանիշներ են, այն տարբերությամբ, որ բոլոր երկրների, մեծ մասամբ երկրների, հա, ծրագրերը տարբերվում են իրարից։ Հիմա մեր բախտը բերել է, որովհետև Հայաստանի կրթական ծրագիրը ես գտնում եմ, որ ամենաուժեղ ծրագրերից մեկն է աշխարհի։ Մեկ այլ հարց է, որ այն չի կատարվում։ Դա ուրիշ հարց է, խնդրեմ այսօր չքննարկենք, թե ինչու բազմաթիվ հարցեր կան, բազմաթիվ խնդիրներ կան, որ բազմաթիվ տարիներ կա արդեն, մի 15-20 տարի կլինի, գնալով իջել եւ այլ այդ ծրագիրը ոչ մեկի կողմից չի կատարվում։ Բայց եթե կատարվի, այ կոնկրետ ինչպես մենք ենք կատարում, մենք միշտ կատարել ենք, հիմա էլ դրան միացրել ենք այդ ճկուն մեխանիզմին եւ ստանում ենք անհամեմատ ավելի բարձր արդյունք, քան կարող ենք ստանալ նախկինում։ Այսա շատ կարևոր է։ Մնացած այն չափանիշները, որ նրանք դնում են, այդ չափանիշների դեպ էսպես են մշակված։ Տեսեք, միջազգային բակալավրիատը չի ասում իմ ծրագիրը գաղտնի ծրագիրը է։ Բոլորովին կիրառեք, ինչքան կարողանում եք, բոլորդ կիրառեք։ Բայց եթե ուզում եք իմ դիպլոմը ստանալ, կամ հիմնական դպրոցի ավարտական սերտիֆիկատը, որով էլ կարող ես տարբեր քոլեջներ ընդունել աշխարհում, ուրեմն դու պարտադիր պետք է մի քանի կարևոր չափանիշներ իրականացնես։ Մեկը ուսուցիչներիդ վերապատրաստումը, անպայման դա պետք է լինի, կամ արտասահմանում իրենց մասնագետների կողմից, կամ իրենց մասնագետների կողմից քո երկրում, կամ օնլայն տարբերակով, որը շատ տարածված տարբերակ է եւ շատ ավելի հետաքրքիր արդյունքներ է տալիս։ Մեկ էլի կան տարբեր այդպիսի կարևոր չափանիշներ, եւ իրենք 4 տարին մեկ գալիս են, ստուգում են, հին հայերենով ասած evaluation է դա կոչվում, այսինքն դու ուր ես հասել, տեսնենք, միլիմետրի իրոք ճշտությամբ են ստուգում, միլիմետրի ճշտությամբ, եթե դու միտեղ խախտել ես, միտեղ սխալվել ես, ուրեմն կարող են քեզ ժամանակ տալ, կարող են ընդհանրապես քեզ զրկել այդ իրավունքից։ Այդ իրավունքը ձեռք, ինչպես են ձեռք բերում, այ տեսեք, իսկապես Հայաստանում կրթական մակարդակը ոլորտը շատ բացի թողի վիճակում է իրականում, դպրոցներում այդքան էլ ուշադրություն չեն դարձնում կրթությանը, կրթության որակին եւ այլն, շատ կարեւոր է նման նախագծեր եւ նաեւ համագործակցություններ, այս առումով համագործակցություններ այլ դպրոցների հետ լինում են թե ոչ, կամ պատրաստվում եք համագործակցել կրթական որակը Հայաստանում ավելի բարձրացնել։ Դուք երկու հարց տվեցիք, առաջին ինչպես են հասնում դրան, ուրեմն դու պետք է նախ առաջինը ուսումնասիրես այդ ծրագիրը քո դպրոցի կոլեկտիվով, քո կոլեկտիվը պետք է համաձայնություն տա, քո ողջ համայնքը պետք է համաձայնություն տա, պարտադիր ծնողական համայնքը, աշակերտությունը, բոլորը պետք է իրոք ընդունեն այդ ծրագիրը, ոգով ընդունեն այդ ծրագիրը, որից հետո դու սկսում ես արդեն ուսումնասիրությունները շարունակել, խորանալ դրա մեջ եւ ներկայացնում ես հայտ։ Միջազգային բակալավրատից գալիս են, այդ հայտը տեսնում են, եթե դու արդեն ինչ-որ մի էտապի հասել ես, կարևոր, քեզ կարող են դարձնել տեխնացու դպրոց։ Այդ տեխնացու դպրոցից հետո արդեն սկսում է այն մյուս լուրջ արդեն շրջանը, որի ընթացքում դու արդեն պետք է ապացուցես, որ դու պրոֆեսիոնալ մակարդակ ես հասցրել։ Երբ դու հասցնում ես պրոֆեսիոնալ մակարդակի, նորից հայտ է սուղարկում, գալիս են քեզ կրկին ստուգում են, իրենց մտակոչում է ավտորիզացիա, մենք հավատարմագրում ենք դա անվանում, այդ հավատարմագրումը եթե անցար, ուրեմն դու դառնում ես այդ երջանիկ, այդ 6000, ասեմ ձեզ, ուրեմն դպրոցների քանակը այստեղ չհասվեց, արդեն 6000-ից ավելին դպրոց կաշխարհ, պատկերացրեք, 6000-ից ավելի, 150-ից ավելի երկրների, 6000-ից ավելի դպրոց, ընդ որում այդ 6000-ից ավելի դպրոցներ նրանք ըստ ծրագրեր են դպրոցներ համարում, եւ ամբողջական, օրինակ, ճեմարանը 3 ծրագիրն էլ իրականացնում է, չէ, ինքը մի հատ ամբողջական կրթահամալիր է, բայց իրենք, քանի որ ամեն ծրագիր առանձին են հավատարմագրում, իրենց համար յուրաքանչյուր է մի դպրոց է, իրենց համար ճեմարանը դա 3 դպրոց է կամ 1 կրթահամալիր։ Այդ իմաստով մենք մտնում ենք աշխարհի 5% կրթահամալիրների մեջ, ընդամենը բոլոր 6000-ի մեջ 5%-ն է, որ կարողացել են 3 ծրագրերով էլ, հանրակրթական ծրագրով 3 տարեկանից մինչև 12-րդ ասեմ, հավատարմագրել եւ իրականացնել այդ ծրագիրը։ Մյուսը արդեն մյուս հարցը, որ դուք տվեցիք, թե ինչքանով ենք մենք պատրաստ համագործակցել։ Ինքնըստինքյան արդեն, օրինակ, մեր կոնֆերանսը դա հրաշալի համագործակցության մի ձև է, որովհետեւ մենք հրավիրելու ենք Հայաստանի, հնարավորություն ենք տալու, այսպես ասեմ, Հայաստանի բոլոր դպրոցներին մասնակցելու դրան։ Ունկնդրի իմաստը։ Հայաստանի չէ՞ դա ինչքան սեմինարներ ներողություն
հարցում եմ խնդրում իհարկե։ Ինչքան սեմինարներ ինչ որ անցնացել են, միշտ էլ հրավերներ ու արդեն։ Հայաստանից պատվիրակությունների այդ համատեղ նաև համաժողովին մասնակցելու են Ռուսաստանի տարբեր շրջաններից եւ Ղազախստանից պատվիրակություններ։ Կխնդրեի նաեւ դուք մի փոքր ներկայացնեիք համաժողովի ընթացքը, ինչ են ընդգրկված լինելու եւ համաժողովի ընթացքում ինչ թեմաներ են առնչվել, շոշափվելու եւ ինչ թեմաների են առնչվելու բոլոր պատվիրակությունները։ Սիրով, նախ իլրումն իմ գործընկերների ասվածի նշան, որ իսկապես միջազգային բակալավրատն այսօր կրթության որակի նոր բարձր նշաձող է սահմանել, որին ձգտել է հասնելը, առավել եւս պահպանելը կարծում ցանկացած հանրակրթական դպրոցի շահերից է բխում, որովհետև արդյունքում դուք ստանում եք այնպիսի շակերտ, որ ակադեմիական առաջադիմությունից, բարձր առաջադիմությունից զատ, նաև որպես անհատ իր մեջ կրելու է մարդկային կարևոր որակները, որ իր հետ ամբողջ կյանքում պետք է օգտագործի։ Համաժողովին անդրադառնալով, ինչպես հիշեցնեմ, ապրիլի 20-ից 22-ը մենք Ջեմարանը հանդես է գալիս որպես հյուրընկալ կազմակերպիչ կողմ, ակնկալում ենք 100-ից ավել, հա, 100-ի սահմանում հյուրեր, հիմնականում ԱՊՀ երկրներից, քանի որ միջազգային բակալավրիատը լինելով խոշոր համաշխարհային մեծ կառույց, իր մեջ իր գաղափարախոսությունը, իր առաքելությունը լավագույնս իրականացնելու համար ունի ստեղծված առանցին ցանցեր։ Եվ Հայաստանը նաև մեր ճեմարանը անդամ է ԱՊՀ միջազգային բակալավրիատի ԱՊՀ երկրների ասոցիացիայի, նաև ի պատիվ մեզ պարոն Ալիխանյանը նաև ղեկավար խորհրդի անդամ է այդ կառույցում, այսինքն Հայաստանի ձայնը բավական արժևորվել է այդ իմաստով։ Ֆորմատը հետևյալն է ձևաչափը, նախ պլենար նիստեր կլինեն, որտեղ որոնց մասնակցելու համար հրավիրվելու են տարբեր կրթության ոլորտի առաջատար մասնագետներ, ինչու՞ չէ նաև պաշտոնատար անձինք, ովքեր ուղղակիորեն առնչվում են կրթության զարգացման հիմնախնդիրներին, եւ նաև մեր հարգարժան գործընկերներ, կոլեգաներ, ուսուցիչները, ծրագրի համակարգողները տարբեր դպրոցների, տարբեր սեկցիաներ վարելով կփորձեն իրենց փորձառությունը, փորձելով օգտակար լինել կամ մի բան սովորել, թե ինչպես կարողանանք լավագույնս կիրառել մեր որթեգրած այդ առաքելությունը մեր ուսումնառության մեջ։ Սա իհարկե մասնագետների փորձի փոխանակման մասին խոսեցինք, ներկայացրեցինք, բայց նաև շատ հետաքրքիր է ու կարևոր է աշակերտների արդեն գնահատական ու պատրաստվածության աստիճանը։ Այս ամանի մասին մենք կզրուցենք իհարկե գովազդից հետո, այս պահին կարճ ատև դադար, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք մեր զրույցը։ Վերադառնում ենք տաղավար սիրելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Անանյա Շիրակացու անվան ճեմարանի կողմից կազմակերպված միջազգային բակալավրիատի ԱՊՀ երկրների 11-րդ ամենամյա համաժողովի մասին։ Եվ համաժողովին հետաքրքիր է նախ ովքեր են մասնակցելու, նշված է, որ ձեր հաղորդագրության մեջ Ռուսաստանից, Ռուսաստանի մի քանի ներես Ղազախստանից եւ Հայաստանից, բայց մենք իմացանք ընթացքում, որ նաեւ հատուկ հյուրեր ունենք, ովքեր են եւ ինչու են գրկված չէ։ Հավիրված։ Միանգամայն ճիշտ է, Ռուսաստանի ամբողջ սպեկտրը կարելի ասել մասնակցում է իր բոլոր մարզերով։ Շատ զարգացել են, շատ առաջ են գնացել միջազգայինը։ Իրենց մոտ մարզային կառույցներ ունեն նույնիսկ միջազգային բակալավրիատով զբաղվող, պլյուս դրան ուրեմն մասնակցելու է Ղազախստանը։ Նախկինում ասոցիացիայի անդամ էր Ադրբեջանը, բայց Ադրբեջանը հետո դուրս եկավ կազմից, կարծում եմ հասկանալի պատճառներով։ Վրաստանը արդեն ԱՊՀ երկրների կազմի մեջ պաշտոնապես չի մտնում, բայց քանի որ մեր եղբայրներն են, մեր ամենամոտ հարևաններն են, մենք հրավիրել ենք նրանց, իրենց միջազգային դպրոցին հրավիրել ենք առանձին։ Կգան Ֆինլանդիայից մասնագետներ, մի խումբ կգան միջազգային բակալավրիատի ղեկավարությունից, Ժնևից են գալու, Ժնևից, եւ մեկ էլ, հա, մեկ էլ Round Square կազմակերպությունից, մի խոշոր կազմակերպություն է դա, որի անդամն է պես Ջերմանիա մտնում է որպես անդամ Հայաստանից, ընդ որում միակ անդամն է Round Square-ի, բայց քանի որ Round Square-ը դա միջազգային բակալավրիատի շարունակությունն է, Round Square-ի ղեկավարությունից են մարդիկ գալու եւ իրենք ելույթ են ունենալու։ Ասել, որ միայն ճեմարանն է կազմակերպիչը, շատ սխալ կլինի, որովհետև մենք շատ լավ համագործակցում ենք հենց այս պահին Էլիտ Պլազայի հետ, հրաշալի պայմաններ ստեղծեցին իրենք,
կոնվերս բանկի հետ ենք համագործակցում և համագործակցում ենք կոնգրես հյուրանոցի հետ, որոնք դե հենց լսում են հայկական բնավորություն է, հյուրանոցյան չէ, հենց լսում են, որ հյուրեր ունես, բոլոր պայմանները ստեղծում են, հրաշալի բան։ Մենք նաև այսպիսի հետաքրքիր դրույթ կա, որ համաժողովի ընթացքում քննարկվելու է համագործակցության ուղղությունները աշխարհում կրթության արդյունավետության վերաբերյալ։ Ես կցանկանայի նաև այս հարցին անդրադառնայինք և խնդրեի Տաթևիկ Նալբանդյան պատասխաններ, արդյոք աշխարհում նոր ուղղություններ կան, որոնց կարելի է անդրադառնալ և որոնք են դրանք, որոնք արդյունավետությունն էլ ավելի են բարձրացնելու կրթության ոլորտում։ Գիտեք ինչ, այո, կան, ամեն ինչ զարգանում է հիմա շատ արագ, ինչպես գիտեք, և ցավոք, օրինակ Հայաստանում մենք չունենք կրթության գիտություն, այդպիսի ճյուղ հստակ գնացող այս պահին, և աշխարհում կա կրթության գիտությունը, որը առաջ է տանում կրթությունը, ինչպես արդյունավետ կազմակերպել կրթական գործընթացները, և միջազգային բակալավրիատը տալիս է այդ հնարավորությունը, որ մարդիկ նստած մշակում են և սխեման ունեն, ինչպես դու զարգանաս, առաջընթացը տապահովես քո համայնքի հետ միասին, և շատ հետաքրքիր նաև, որ ինքը ամբողջական համակարգ է նայում, թե դպրոցը իր համայնքի հետ, դպրոցը իր երկրի հետ, դպրոցը այլ երկրների դպրոցների հետ, այսինքն համակարգով ենք առաջ գնում, դա շատ ավելի հարմոնիկ գործընթաց է, զարգացում է, քան եթե ինքնուրույն դու նստես, նայես, հետևես, և ի վերջո արդեն փորձած, արդեն ապացուցված փորձով առաջ ես շարժվում, և մի հետաքրքիր բան էլ կա, որ պարբերաբար ծրագրերը թարմացվում են, առնվազն 4 տարվա մեջ նոր մոտեցումներ են գալիս, և հետևաբար հետ ուսուցիչների որակավորման մասին, որ խոսում եք, մենք ստիպված ենք վերապատրաստվել և վերապատրաստել, որպեսզի կարողանանք զուգահեռ. Այս բաղադրամ շատ կարևոր է նաև համագործակցությունների, նախաձեռնությունների, աշակերտների մասնակցությունը, ես գիտեմ, որ այս նախաձեռնության և գրեթե բոլոր միջոցառումներին նրանք ակտիվ մասնակցություն են ցուցաբերում, մի քանի բառով նաև այդ մասին եթե կներկայացնեք։ Այո, ի պատիվ մեզ, մենք ունենք բավական ակտիվ, բանիմաց և հետաքրքրասեր երիտասարդներ, սաներ, ովքեր աշակերտական խորհրդի կազմով կարողանում են և մասնակցելու են որպես աջակից մեզ այս համաժողովի կայացման հարցում։ Նրանք ստեղծում են կամավորական մեծ բազա, ներգրավելու են դե հիմնականում ավագ դպրոցի սաներին, և իրենց ողջունի խոսքով հանդես կգան տոնական բացման արարողությանը, որը կկայանա հենց ճեմարանի հանդիսությունների դահլիճում, և իրենց հետ ակրքիր համարներով ներկայանան, անակնկալներ ենք պատրաստել մեր մասնակից տարբեր հյուրերի համար։ Հանկարծ չասես ասում։ Անակնկալները պետք չի ասել։ Չէ, պարզապես ողջունելի է, և իսկապես մեզ համար էլ մեծ պատիվ է, և վստահեմ, որ սա մեծ դրական մեծ ազդեցություն կունենա նաև հրավիրվածների համար, որ տեսնեն, որ աշակերտները ցանկացած միջոցառման կազմակերպչական փուլում ներգրավված են, թե որպես ուղեկցող, որպես թարգմանիչ, որպես աջակից, որպես էքսկուրսավար, այսպես որ դες Պարոն Ալիխանյան, մենք խոսում ենք կրթական նորանոր զարգացումների, նոր ճանապարհների ու մեթոդների մասին, շատ ժամանակ չունենք ցավոք, մեր օպեները ավարտվում են, ես ուզում եմ զրույցը ամփոփենք հետաքրքիր դրույթով, դուք երկարամյա փորձով ու այս ոլորտում նաև ունեցած մեծ ներդրումով, ինչպես կարող եք առանձնացնել մեր աշակերտների մոտեցումը, թեման իսկապես կարևոր է ու զուգահեռ խոսեցինք և համաժողովի մասին, և ներգրաված բովանդակային և տեխնիկական խնդիրների մասին, բայց աշակերտների պարագայում այս տարիների փորձից ելնելով ու ամփոփելով, ժամանակակից աշակերտին ինչ է պետք լավ դպրոցական կրթություն ստանալու համար և նաև հետագայում դա կիրառելու համար։ Փոխվել ենք մենք, փոխվել ենք, մեր պահանջներն են փոխվել, և մոտեցումները ձեր կողմից, ուսուցիչների ու մանկավարժների կողմից ինչպիսին պետք է լինի։ Մենք նախ սկսեմ այն բանից, որ մենք ունենք հրաշալի աշակերտություն, ես Հայաստանի մասին եմ ասում, հրաշալի սերունդ է ծնվում, մեծանում Հայաստանում, և այդ սերունդին իրոք պետք է համապատասխան կրթություն, որը ցավոք մենք չենք տալիս։ Դե կրթությունը միայն գիտելիքները չեն, գիտելիք այսպես թե այնպես կարելի է ստանալ, հազար տեսակի ռեպետիտորներ կան, հազար տեսակի աղբյուրներ կան, կառույցներ կան, բայց կրթությունը իր բովանդակությամբ, թե ինչպիսի արժեքային համակարգի մեջ պետք է այդ մեր ապագա Հայաստանի ապագա քաղաքացին իրեն զգա, ինչ արժեքային համակարգի կրող պետք է նա լինի, դա լրիվ մոռացվել է, հատկապես այս օրերին, որ
մեզ մոտ հիմա ընտրություններ են գնում եւ այլն, ամեն օր եմ ես դրա մասին մտածում, էլի։ Ամեն անգամ, երբ մի ելույթ եմ լսում, երբ մի տարօրինակ արտահայտություններ եմ լսում, մի սարսափելի հակասած մարդկային բաներ եմ լսում, այդպես սուտ չորս կողմից, չէ՞։ Ամեն անգամ հետ ես մտածում, եղբայր, այնպեսի մի բան ասեք, որ չմոռանաք, որ երեխաներ են ձեզ լսում, էլի։ Այս երեխեքը մեղք չեն, որ իրանք ծնվել են այս դարաշրջանում։ Ուրեմն մենք պարտավոր ենք ամեն ինչ անել մեր օրինակ ցույց տալու։ Իրանք շատ խելացի են, բայց շատ խոցել են, իրանք այդ կյանքի փորձը չեն անցել։ Ու կարծես թե նաև քանի որ այսօր սահմաններ չկան, իրականում այսօրվա աշակերտը Հայաստանի աշակերտը չէ, աշխարհի աշակերտ է, որովհետև սահման այլևս չկա։ Այո, չկա։ Եվ մենք բոլոր մեծերով այն ամբողջ այս որ դուք ասում եք ինչ կուզեի որ ցանկանալ, որ յուրաքանչյուր քայլ կատարելիս առաջին հերթին իհարկե մանկավարժներին ավերաբերում, երկրորդը բոլոր տիպի մասնագետներին, բոլոր մեծահասակներին, այսպես ասեմ, հա, մեր հայ ազգի մեծահասակներին, հայաստանցի մեծահասակներին, ամեն մի քայլ կատարելիս, ամեն մի խոսք ասելիս պետք է միշտ հիշեն, որ իրենց այդ պահին լսում են իրենց երեխաները, առանձին որ մի հայ հետ խոսում ես, ինքը ասում է, ես կյանքս կտամ երեխուս համար, չէ՞, բայց պարզվում է, այս կյանք տալը պետք չի բոլորովին, ընդհանրապես պետք է, որ մենք օրինակ ծառայենք, ճիշտ օրինակ, այդ արժեքային համակարգը մենք ինքներս գրենք, փոխվենք շատ արագ, գրենք, որ մեր բալիկները, որոնք մեծանում են, գալիս են, այդ արժեքային համակարգում ձևավորվեն և իրոք դառնան վաղվա Հայաստանի արժանի քաղաքացիները։ Իսկապես արժեքային համակարգը ճիշտ ձևավորելու համար նախ ճիշտ կրթություն է պետք տալ դպրոցում, հենց դպրոցից է սկսվում ամեն բան։ Ու երևի ես այսպես մի ամիտ երազանք ասեմ, ես այսպեսի երազանք ունեմ, որ կգա մի օր, երբ Հայաստանում կրթական որևէ ծրագիր կգնա միջազգային կդառնա, այստեղից կգան կվերցնել, ոչ թե մենք կգնանք։ Տեսեք, մեր Հայաստանը այդ օրը ես կարծում եմ միջազգային մասնագետը ես ասելիքում, ասեմ ձեզ, միջազգային բակալավրիատը հենց այն ծրագիրն է, որը աշխարհը դարձնում է ճիշտ, լավ աշխարհ է դարձնում։ Պատահական չի, որ Եվրոխորհուրդը եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ն իրեն ընդունել են որպես խորհրդատվական ձայնի իրավունքով կազմ, ավելի ճիշտ խորհրդատվական ստատուս ունի։ Դուք պատկերացնեք, միջազգային բակալավրիատը Եվրոխորհուրդում ունի խորհրդատվական ստատուս, ինչպես ՅՈՒՆԵՍԿՕ-ն ունի։ Հենց այնպես չի, որովհետեւ այդ բարոյական արժեքները կրող կազմակերպությունը այսօր պետք է սնի այդ Եվրոխորհրդի երկրներին եւ սնում է։ Դրա համար էլ հերու պետք չի գնալ։ Միջազգային չափանիշ բառը մեկ այլ բան է, խոսքը գնում է համամարտկային արժեքներ կրող մարդու մասին, այ դրա համար պետք է կոչվի միջազգային։ Այն միշտ է ասել, Ալիխանյանը, Տաթևիկ Նալբանդյանը եւս ուզում է ավելացնել մեր ուտոպիստական մի փոքր ողակի կոնկրետ օրինակ է ուզում վերել։ Դուք մեթոդներից եք հարցում, մոտեցումներից, սերնդից։ Ուրեմն մի օրինակ կա, որ գաղափարախոսությունից միջազգային բակալավրատի բոլոր ուսուցիչները լեզվի ուսուցիչներ են, այսինքն յուրաքանչյուր ուսուցիչ իրեն պետք է ընկալի ընդունի որպես լեզվի ուսուցիչ։ Մենք մեր օրինակով, սա շատ կարևոր է նաև երևի ԶՆՄ-ների համար, ճիշտ ենք խոսում երեխաների հետ լեզուն զարգացնելու համար, այսինքն որպես օրինակ, որպես մոտեցումներ, տեսեք, մեր շատ հետաքրքիր ստրուկտուրա է տալիս։ Այսօր մենք խորհուրդ ենք տալիս մեր հերոստատոներին, Ջորջ Օրվելի 1984-ն էր, որտեղ հերոսների համար հենց միջավայրում արգելել էին լեզվամտածողության որոշակի դրույթներ, այսինքն լեզուն իսկապես կարևոր է, խոսքը, խոսքի մշակույթը, որպեսզի կարողանանք նաև կրթել, փոխանցել ու մի ամբողջ արժեհամակարգ դարից դար հասցնել, կարծում եմ։ Շնորհակալություն այս զրույցի համար, եթե ամեն ինչ ասված է, մենք էլ ավարտենք։ Ձեզ շնորհակալություն։ Ձեզ ուրախ տրամադրություն։ Եթե ամեն ինչ դեռ ասված չէ, հարցեր շատ ունենք, ես միշտ երկար կարող ենք խոսել, բարբերաբար այս թեմաների անդրադառնում ենք եւ բարբերաբար առնչվում ենք կրթական համակարգի զարգացման ու խնդիրներին, այնպես որ կարծում եմ մենք դեռ առիթ կունենանք հանդիպելու։ Շնորհակալություն ձեզ եւ սիրելի հեռուստատողներ, այսօրվա համար էլ այսքան է։ Ձեզ համար այս ամբողջ օրվա ընթացքում աշխատեցինք ու ներկայացրինք ամենահետաքրքիրն ու արդյունավետ, ամենադրականն ու օգտակարը, որը կարող է լինել մեր իրականության մեջ։ Ու նաև ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Բարև Երկրի գործընկերներից մեկի, հետ Տաշիր առևտրի կենտրոնի 4-րդ հարկում տեղակայված Armenian Brands հարթակին, այսօրվա իմ հագուստը նաև տրամադրելու համար, որը Կիվետատ ցուցասրահին է պատկանում։ Այս բայ համար այսքանը, ձեզ ասում ենք ցտեսություն, բայց Բարև Երկիր։